չիմանամ ուր ենք գնալու։ Չգիտեմ։ Ոչ մի բան, կգրանցենք, կասենք։ Մերոնց կորցրել եմ, չգիտեմ։ Իրանք ուր են, զանգում եմ, զանգ չի գնում, որ իմանամ իրանք որտեղ են, որտեղ են գրանցված, որտեղ են մնում։ Իրար կորցրել ենք։ Դուք կարծում եք ինչու էսպես ստացվեց Արցախի հետ։ Բա չընթռվոր ենք հան ասում ա, Ղարաբաղը տանք, հանգիստ ապրենք։ Կարող ա ես եմ ասում։ Չես լսել։ Հանգիստ ապրեք, տվեց, հանգիստ կապրեք։ Ինչի ստացվեց։ Հենց դրանից էլ ստացվեց։ Տվեց, որ դուք հանգիստ ապրեք։ Հազարամյա Արցախը։ Հազարամյա։ Որ ոչ մի ազգ չի կարացել այնտեղ տիրություն անի։ Ձեզ համար մեղավորները պարզ են։ Մեղավորները հրապարակից ձեր չընթր Նիկոլն ա։ Այո։ Այո, այո։ Ինչ չեն ընտրել, ես իրանց համար պատասխանատու չեմ։ Հասկացանք։ Բա ում քաքն էիր ուտում Շուշի, որ տրտնգի էիր պարում։ Ում քաքն էիր ուտում այնտեղ։ Շուշիում ինչ գործ ունեիր դու։ Ստեփանակերտի հրապարակում խի էիր ոռը ճղում, ասում Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ուր մնաց այդ Արցախը Հայաստանի մեջ։ Ուր մնաց։ Խի հոգսը չքաշեց։ Պայմանավորված։ Հա։ Ու ես զարմանում եմ, որ գնացել ընտրել եք դրա նման անուղեղին։ Անուղեղին։ Ինքը որ խոսում է, մի նյութ քաղում եք դրա խոսալուց։ Մի նյութ քաղում եք։ Ես տենց եմ մտածում, չգիտեմ։ Առաքելյան Ֆլորա։ Դուք որտեղից եք դուրս եկել։ Մարտակերտից։ Դուք էլ ոչ մի բան չեք հասցրել վերցնել։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Պատվալից դուրս եմ եկել, մտել եմ տուն, ասել են տանում են, հանում են։ Ոչ մի բան։ Քանի օր է պատվալում են։ 3 օր պատվալում ենք եղել։ 3 գիշեր ցերեկ պատվալում։ Հիվանդանոցի պատվալում, մեր շենքերի պատվալում, խոնավ։ Այդ ձենս այդ օրվանից է։ Հələ հիմա մի քիչ բացվել է։ Հիմա մի քիչ բացվել է։ Խայտառակ է ձենս։ Խոնավ պատվալում։